In Armenian way, we call it Goyamard, which means fight for living. We are fighting for our existence. Հիմնականում չէ, ես նույնիսկ կատակով անձնակազմին ասում եմ, ասում եթե լսեցիք պայթյունը եւ հասցրեցիք վախենալ, ուրեմն ամեն ինչ նորմալ է, ձեզ ոչինչ չի եղել։ Ասում ջենես ստացալ է բայց ակերացու է վենից մը տներն էլ ալի երկա մերկա շում ու քար մարքսել դաժե մը վեր ռաոտը ոչ դու եկա տեսա տեսա վիճակ էսպես եկենք մզապաստանը կենք մտ մտած մարապաստանը տակմած երեք չէ երեք տաննելն քնած հա չեն սպասում որ կարողապես բան իսկ ոչ մեկը քնի սպասում որ ես բան Շուն այդ ասենք մեր տան մոտ պայթյունից սաղ թաղամասի բնակցություն լքել գնացել է։ Այդտենց ուժեղ պայթյուն է։ Ուժ դե 500 կիլոգրամ անում սրում վախ։ Դրված ամեն լինել չինելու արդ։ Galisola! Onlara Galisola! Ne yapıyorsun? Ne yapıyorsun?
Ես այս վիճակից, այս վիճակից գալիս եմ։ Թողա հետս գալի։ Անի մի զղաչիտ։ Եթե զրոսլի պարի պլաչիտ։ Почему это? Почему? А, Арама. А, с мамам, хияр. Почему это? Как можно? Говорит, у меня на руках столько ребят погибло. За что? Чтобы через 40 с чем-то дней вот это все взяли и продали? Антеги, теги махацели. Если сбить с этой чеи, это ирок. На хате свадзер, он холер и петитай. Խաղաղ ճանապարհով հողերը տային ոչ մի զոհ չէին կունենա։ До конца верили в нашего президента, мы были уверены, что мы победим, и что мы до сих пор думаем, что мы не проиграли, нас просто продали. Мы все чувствуем очень виновными себя и все время повторяем, извините, братья, что мы не смогли защитить родину, которые вы пытались защитить своей кровью.